Հայաստանի Հանրապետությունը գտնվում է պատմականորեն ամենածանր ժամանակահատվածներից մեկում, որտեղ որ պետականության գոյության պայմաններում շահերը և առաջնահերթությունները միջազգային օրակարգերում ներառված չեն։ Դա պայմանավորված առաջնահերթին նրանով, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն վարում սեփական արտաքին քաղաքականությունը, դա պայմանավորված է նրանով, որ Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականին տեղի ունեցած այսպես կոչված թավշյա իշխանափոխությունը բոլորովին այլ նպատակներ է ունեցել, որի մասին մենք բազմիցս խոսել ենք, եւ դա պայմանավորված է նրանով, որ այսօր Հարավային Կովկասում նոր աշխարհակարգի կամ նոր ապագայի վերադասավորումների եւ հավասարակշռությունների ձևավորումը, կարգավորումը իրականացվում է Հայաստանի Հանրապետության հաշվին, որպես զոհ պետություն։ Սա տեղի ունենում հայ ժողովրդի լռության, հայ ժողովրդի աչքի առաջ, հայ ժողովրդի անտարբերության հաշվին։ Ռազմաքաղաքական առումով իրավիճակը շարունակում է մնալ ծայրը հեղլարված, ցանկացած պահին նոր ոտնձգությունների հնարավորություններով, բայց ռազմաքաղաքական իրավիճակը այս պայդրությամբ ավելի շատ պայմանավորված է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությամբ, որը, ինչպես ասացին, գոյություն չունի, գոյություն ունի օտար ուժեր, ազդեցության կենտրոններ, որոնք միմյանց միջև պայքարի արդյունքում փորձում են վերջնականապես Հայաստանի Հանրապետության շահերի հաշվին կառուցել ապագա Հարավային Կովկասում իրենց ազդեցությունը. Արևմուտք, Թուրքիա, Իրան, Ռուսաստան այս տարածության մեջ տեղի ունեցող պայքարում Հայաստանի Հանրապետության գոյություն չունի, Ադրբեջան ամբողջությամբ վերածվել է գործիքի Հայաստանի Հանրապետությունը քանդելու դեմ, Վրաստանը դեռևս սպասողական իրավիճակում է, ինչպիսին կլինեն հետագա զարգացումները։ Այս իրավիճակում ես ուզում եմ անդրադառնալ երկու շատ կարևոր հանգամանքի, որը վերջերս տեղի ունեցավ և իմ կարծիքով բավարար ձևով վերլուծությունների չենթարկվեց, որովհետև հենց այդ տեղի ունեցած գործընթացներն են, որոնք որ ամբողջությամբ արդեն կարելի ասել ուրվագծում են այն ողբերգական պատկերը, որը որ Հայաստանի Հանրապետությանը հայ ժողովրդին սպասում է ապագայում։ Վերջերս երեկ առաջ օրը լրատվամիջոցները բացահայտեցին մի փաստաթուղթ կամ բանակցված թեմաների այսպես հավաքական մի թուղթ, Միացյալ Նահանգներում, Վաշինգտոնում բանակցված երրակողմ ձևաչափ, Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղար կոչվածը, Ադրբեջանի նախագահի խորհրդական կոչվածը և Միացյալ Նահանգների նախագահի խորհրդականի միջնորդությամբ տեղի ունեցած այդ բանակցությունների պարտավորությունների։ Կողմերի արտաքին գործերի նախարարները պարտավորվել են սկսել ժամանակային սահմանափակում ունեցող գրավոր տեքստի վրա հիմնված բանակցություններ մինչև օրացության տարվա վերջ խաղաղության համաձայնագիր ավարտելու համար։ Ու ամենակարևոր հարցը, ինչով է պայմանավորված շտապողականությունը։ Շատ ու շատ պետություններ կան, որոնք որ խաղաղության պայմանագրեր կամ համաձայնագրեր միմյանց միջև չունեն, բայց պատերազմելու ցանկություն էլ չունեն միմյանց հետ։ Ադրբեջանը Հայաստանի հետ երբեք, նույն սոցիալիստական տարիները հասկանալի է, անկախ ինքնիշխան տարիներին երբեք նման խնդիր խաղաղության համաձայնագիր կամ որևէ համաձայնագիր ստորագրելու անհրաժեշտություն չի եղել և հնարավոր է եղել միջազգային հանրության ջանքերով ապահովել հարաբերական խաղաղությունը Մինսկի խմբի շրջանակներում և երբեք առաջատուկ այսպես անհրաժեշտություն չի առաջացել, ընդհակառակը Մինսկի խմբի 3 կարևորագույն սկզբունքներից միշտ եղել է ուժի և ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքը որպես միջազգային երաշխիք։ Այս պարագայում ինչով է պայմանավորված Ադրբեջանի շտապողականությունը։ Բնականաբար Թուրքիան և Ադրբեջանը շատ լավ հաշվել են, որ ռուս-ուկրաինական պատերազմից հետո
Շատ արագ Ռուսաստանը վերադառնալու է Հարավային Կովկասով զբաղվելու եւ արևմուտքի հետ գնում են հիմա գործարքի արագ Ռուսաստանին դուրս մղելու միջոցով տեղավորվել Հայաստանի Հանրապետության տիրույթում նաեւ եւ խաղաղության, այսպես ասած, պայմանագրի անվանդակ վերջնական կապիտուլացիա ենթարկել Հայաստանի Հանրապետությանը ապագայում նրա վերականգնման նրա դերի կշռի բարձրացման որևէ հնարավորություն բացառելու